Բարև բոլորին, Մարին ինձ մարտահրավեր էր նետել և ես ընդունեցի իր մարտահրավերը և այսօր պատրաստելու եմ ամանորյա թխված կաբլիցներ։ Ես էլ մարտահրավեր եմ նետում Արմինեին և Մարին Սարգսյանին, հուսով եմ կպատրաստեք, ես կսպասեմ անհամբեր ձեր տեսանյութին։ Դե ինչ, սկսենք։ Ամանորյա թխվածքաբլիցները պատրաստելու համար շատ բան պետք չէ։ Անհրաժեշտ է ալյուր, իդեպ եթե ձեզ հարկավոր լինի բաղադրատոմսը, ինձ գրեք մեկնաբանություններում, ես ձեզ համար հատուկ կգրեմ ինչ է հարկավոր, ինչ չափաբաժիններով։ Անհրաժեշտ է ալյուր, շաքարավազ, ձիթայուղ կամ կարակ, ձու և աղ։ Իսկ ձևավորելու համար կարող եք վերցնել տարբեր բաներ, կարող եք վերցնել նուտելա, կակաո, շաքարի փոշի կամ ինչ-որ հետաքրքիր կրեմներ։ Ես վերցրել եմ սպիտակ շոկոլադ, քալեցնեմ, ամեն ինչ ցույց կտամ։ Դե ինչ, ես պատրաստ եմ խմորը, կմիանամ և փոքր ուշ։ Վերջ, արդեն պատրաստ է խմորը, տեսեք։ Հիմա կբացեմ գրտնակով։ Գրտնակեմ, նորից կմիանամ։ Այսպես հիմա գտնեմ դրան ու այսպես ամբողջը հիմա կպտրեմ։ Սեք ինձ սիրուն են ստացվում, սա սրապոքրն է, ուգրտան է։ Սեք սրանում ենչ ունեք, այս կոնդենք։ Հետո ես մի անգամից իրենց դուրս պահանեմ, դուրս է գալիս հեշտինքը։ Սիկ, այսպեսի եմ, ոկ չկայան, տաղ չնդել մացվեց, մի կուղայք։ Եվ այսպես վերջ, այսպես բոլորը կկտրեմ, ձևա նմուշներով և կմտցնեմ գազոջախը։ Տեսեք ինչ սիրուն են ստացվել, տեսեք այսպիսի գեղեցիկ բլիթներ ստացվեցին, թխվածքաբլիթներ, տոնածար, լուսին, աստղ, սրտիկ, մի փոքր կարմիր են ստացվել, բայց փորձել եմ շատ համեղ ստացվել, բանջիկ, սա ասենց ուղակի դեկորացիայի նման ինչ-որ գեղեցիկ բանամ, այստեղ զանգակ, այդպես շատ համեղ են իդեպ ստացվել, հիմա կսկսենք ձևավորել։ Հասպիտակ շոկոլադ եմ դացրել, ուն եմ դվել, հիմա եվ վրան գրիցնեմ շարիտներ, այսպսի դվաղում ստացավ ես մեկը, անցնեմ առաջ։ Եդ խվածքաբլիթները պատրաստեցի, տեսեք ինչ սիրուն են,